Արամիդիս թափոքշի, կարևոր հանդիպումն եմ։ Ախպեր, սրանից արագ չեմ կարակշը։ Կարող ու գազի պեդալի տեղը չես իմանում։ Ընկեր ջան, ինչ ես ուզում ինձանից, հա։ Ուզում ես արագ գնաս, ինչի սամալյոտ նստի։ Դու քեզ որ սամալյոտ էլ տասես, կրիայի պես ես ետալու։ Դիա, ես ուզում։ Հալո։ Հա։ Ой, Марта, перели, чест чазас пипи чипе за ной бана кркнун. Гали сен эли? А. Ти. Борасы мути тин мишамиц ка хаватас? Эса хаснумен. А хайнали. Пого беремен. А, а, пого беремен. Эра. Каши стер ните пай. Дачи печи. Տարա, իմ ռազմախիտ էլ մարդու համար մի քիչ փոքր է տարածքը։ Հետո դանաս։ Էխո չկա։